Նինո Բախտաձեին Թբիլիսիի օրթոպեդները ապակինման ճանապարհը ցույց էին տվել հարևան երկրում։ Այնինչ անհնար է վրացի մասնագետների համար, ոսկրային պաթոլոգիայի հանրապետական կենտրոնում կոչում են ամենօրյա աշխատանք։ Արմունկի արհեստական հոդի տեղադրում ոչ միայն հարևան, այլև աշխարհի շատ երկրներում չի արվում։ Ինձ ասացին, որ այստեղ նման վիրահատություն չի կատարվում եւ հարկավոր է գտնել այնպիսի մի բժիշկի, որ հաճախ է կատարում այդ վիրահատությունը, եւ ինձ խորհուրդ տվեցին գալ ոսկրային պաթոլոգիայի կենտրոն։ Շատ գոհ եմ հայ բժիշկների եւ հոգատարությունից եւ պրոֆեսիոնալիզմից, ես ինձ շատ լավ եմ զգում։ Նինոյի ու Մյուսիվանների սենյակների այցելությունները օրվա մեջ մի քանի անգամ են։ Մինչ կսկսվեն առավոտյան զննումները, բժշկական թիմը հիվանդների հետ աշխատանքի յուրաքանչյուր հարց նախ քննարկում է կենտրոնի ղեկավարի սենյակում։ Սերգեյ Սենյանի համար 15 տարի առաջ գերխնդիր էր այնպիսի կենտրոն ստեղծել, որպեսզի ոսկրային ու հոդային ախտահարումների ժամանակ մեր հիվանդները չմեկնեն արտերկիր։ Առանձնացված այսպիսի ծառայություն շատ քիչ երկրներում կա։ Հիմնականում զբաղվում են ընդհանուր հիվանդանոցային հիվանդանոցներում, և դրանով ես գտնում եմ, որ հենց դրանով է պայմանավորված, որ բարդությունների թիվը շատ է։ Հիվանդները արտերկիր գնալ ստիպված չեն, փոխարենն այնտեղ պահանջված է մեր մասնագետների փորձը։ Սերգեյ Սեյնյանի թիմը Ղազախստանից նոր է վերադարձել այնտեղ, մեր մասնագետները ոչ միայն մաստեր կլաս են անցկացրել, այլև հենց վիրահատության ժամանակ ցույց տվել, թե ինչպես կարելի է աշխատել ոսկրային ախտահարումների ժամանակ։ Բավականին մեծ հետաքրքրություն առաջացրեց, որովհետև այդ երկրում այսպիսի վիրահատությունները այս ծավալով, ոնց որ մենք ենք անում, առայժմ դեռ չի արվում։ Եվ իրենք ուզում են անպայման ունենալ սա։ Եվ այսպիսի խնդրանք են դնում, որ կազմակերպել իրենց մոտ այսպիսի մի ծառայություն, միա ժամանակ և ուսանել և սովորացնել Ղազախստանի մասնագետներին։ 15 տարվա ընթացքում կենտրոնում թե որքան վիրահատություն է կատարվել, բժիշկները դժվարանում են նշել, սակայն նրանցից մեկի մասին խոսում են առանձնահատուկ ոգևորությամբ։ Բացառիկ վիրահատությունը, որով փրկվել էր մի տղայի կյանք, բժիշկներին արժանացրեց նաև հատուկ մրցանակի։ Այս տարի ինքը ավարտել է բժշկական ինստիտուտը և արդեն բժիշկ աշխատում։ Այս վերջերս էլ եղանք այդ երեխայի հարսանիքին։ Ոսկրային պաթոլոգիայի կենտրոնն ըստեյության նոր խոսքեր հայ բժշկության մեջ։ Այստեղ առաջին անգամ սկսեցին կատարվել չարորակ ուռուցքներով ախտահարված վերջույթների վիրահատություններ ոչ հաշմման եղանակով, ու կենտրոնի ստեղծումը ղեկավարը համարում է իր 3 տասնամյակից ավելի տարիների գործունեության ամենամեծ նվաճումը։ Երբ ես սկսում եի այս ոսկրային ախտաբանության կենտրոնը ստեղծել, պաստորեն ես մենակ էի։ Այս 15-16 տարիների ընթացքում ինձ հաջողվեց ստեղծել, չեմ ուզում ասեմ դպրոց, դա մի քիչ շատ բարձր կոչում է, բայց ստեղծեցի և պատրաստեցի մասնագետներ, որոնք որ հիմա կարող են ազատ աշխատել ոչ միայն Հայաստանում, այլ և արտասահմանում։ Սա այն բացառիկ աշխատասենյակներից է, որտեղ մրցանակներ չեն պահվում, փոխարենը մի կարևոր անկյուն կա։ Սրանք այն ռազմամթերքի նմուշներն են, որոնցով Արցախյան պատերազմի տարիների ռմբակոծվում էր հայ բժիշկների կացարանը։ Սերգեյ Սեյնյանն այն ժամանակ ընկերներին խոստացել էր ողջ մնալու դեպքում դրանք հավաքել ու պահել որպես հիշատակ։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։